Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ 2024 թվականի մայիսի 27-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի նիստը, որի ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը, խոսելով հայոց լեզվի կարևորության մասին, դիմելով ներկաներին, հորդորեց սովորել հայերեն, այդուհետև նիստերը միայն հայերեն լեզվով անցկացնելու համար։ Նիստն ամփոփեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, հիշեցնելով հունիսի 2-ին կայանալիք ազգային ժողովի լիագումար նիստի մասին։ Նիստի ընթացքում քննարկվեցի նաև մի շարք օրակարգային հարցեր։ Նաև նշեմ, որ մայիսի 29-ին Skype-ի առցանց հարթակով տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Նիստին բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Պարոն Արմենակ Աբրահամյանը կարևորեց ազգային ժողովի 3-րդ գումարման, 2-րդ լիագումար նիստի կայացումը եւ մի շարք քննարկվելիք հարցերում դիրքորոշումներ ունենալ։ Նիստի օրակարգային հարցերը ներկայացեց Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Տիկին Նելի Հարությունյանը պատգամավորներին ներկայացրեց հունիսի 2-ին տեղի ունենալիք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման, 2-րդ լիագումար նիստի ընթացքում հեռարձակվող Zoom հանդիպման եւ նույն օրվա օրակարգի ամբողջացման հետ կապված կարևոր հարցերը։ Հարգելի հայրենակիցներ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։